Սո աչքաոցյանս մարզում եմ Արֆայթինգ ֆեդերացիայում։ Իմ մարզիչն է Հայկ Օկասյանը, մենամարտին պատասխանած եմ մարտական հակառակորդիս եք ասել, որ այդ մենամարտոն դու երկուսես անունաս անցկացնեք։ Նաև մասնակցել եմ Արմևսի 5-ում եւ Արմևսի 6-ում 62 կիլոգրամ քաշայինում հաղթող ճանաչվել եւ պատասխանում եմ մասնակցել Արմևսի 7-ում։ Ես Ասում Բաղդասարյանն եմ, 22 տարեկան, քաշած 62 կիլոգրամ, բնակվում եմ քաղաք Եշմիածին Գյուղ Տարամուկում, մարզում եմ ջուջիցիով, պատասխանած եմ նորմալ, մնացածը ցույց կտարի 5-ը։ Բացի Դավիթյանը, 22 տարեկան, 171 սանտիմետր, 62 կիլոգրամ, Արմևսի բազմակի չեմպիոն, ներկայացնում է պրոֆեսիոնալ արփայտի ֆեդերացիա, Բացի Դավիթյան, Կարմիր անկյունում է գտնվում Սասուն Բաղդասարյանը, 22 տարեկան, 62 կիլոգրամ, Արմևսի բազմակի չեմպիոն, ներկայացնում է պրոֆեսիոնալ արփայտինգ ֆեդերացիա, Սասուն Բաղդասարյան։ Stop! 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 Stop!
Լսվի արա չամար լսվի լսվի աշխի բլիշնես լսվի արա լսվի հետ լսվի միելի քայլի ծասում լսվի միելի քայլի դավայ սոք գնա ծայմա ծայմա ծախի աշ հեմա արա դավայ լսվի արման արա ծասում մոս արա դավայ դրոս արա դրանը ծասում սինցի լսվի աշո այդ թեմերը բայ բայ սո թեմերը բայ հագի ծասում բայ Թեմերը բայ արա ծասում վերը թանիլը բայ թեմերը չտաս հագի ծասում սո ժամանակա տալիս ես տալիս Այդ է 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 այ
Վրասը դե սա ընկերում է։ Հարվածել է։ Դնա։ Պի արա։ Հարվի սացը, հարվի ամենակարևորը։ Վրասը դե չես է։ Դա բաքվելա է, վրասը դե սա ընկերում է։ Պի արա։ Ապնի։ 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 Վրասը։ Ապնի սացը։ Վրասը։ Ապնի։ Սացը։ Հանի։ Մեծ չու։ Հանի, հանի։ Բաշան։ Спай, спай, дайте памес на трасу тут мне, памес это. Памес, всё, стойка, памес. Памес, Ваша. Памес тавцане. Аня хпа, сату мявора, аня хпа. Абре. Памес, ща, стойка. Памес. Ани церне, дай тра. Сату мявора варанче. Сатиле сара, эли. Ани церне. Бачу там памес. Всё, памес, ты верь, стойка. Ати бере, сани церне, дай тра, хпи дай, бери. Хапи, хапи, хапи. Айте спай, башам, всё. Эли, айте га. Айте! Сырла. Айте табре, давай. Я тебе, я тебе. Я тебе, не хочу тебя. Стойка. Ты спи, айте. Ты спи, ты стой. Сасу вечи, сасу маркен нам, я. Стойка. Ты спи, мерре. Сасу гаджи, ма. Стойка. Я кому, поки, калужуне. Ани, ани. Давай, сасу, поки. Ты гнать. Ты спи, да, ани, тебе, тара. Միավորի առավելությամբ այս մենամարտում հաղթող է ճանաչվում Սասուն Բաղդասարյանը։ Արգևատրումը կկատարեն Արման ընպարտնյոր ընկերության նախագահ Արման Հովսեփյանը Ել արպայդի վերյանց է հաղաքականի մարզի Հոման Միրզոյանը։ Ես նախ ուզում շնորհակալություն հայտնել իմ ընկերներին, որ ինձ հետ մարզվել են, եւ ուզում շնորհակալություն հայտնել, որ եկել են այստեղ իմ համար։ Եվ ուզում շնորհակալություն հայտնել Ուժայ Մարտի, Երա Մարտի, Մարզի Ջիկեր Մարտիկի, նաեւ անշապ բողոք շնորհակալ եմ։ Եվ մեր հայ Ղուկասյանի որ այսպեսի հրաշալի մեր համարները կազմակերպել մեր համար։ Շնորհակալություն։ Դե ինչ մենք ենք շնորհակալ մեր նախագահ գեղեցիկ մենամարտերի համար։ Բականակ ինչ որ դեր մեկնաբանել է մենամարտը։ Շնորհակալություն եմ հայտնի ֆեդերացիայի նախարարին Հայկ Ֆեսյանի, որ իմ մարզիչը շատ շնորհակալ եմ իրանից, որ այսպեսի հիանալի մրցաշարին իրավունք հայստացել մասնակցել։ Դե քուզիվ ճիշտ է, երկու մենամարտ մասնակցել եմ, հաղթող եմ դուրս եկել, բայց ոչինչ։ Ես մենամարտից առաջ Սասուն ապոնն ասացի, որ Ուժեն կմայ հաղթի։ Ես իրան լավ ճանաչում, լավ մարզում։ Ապագայում նրան լավ հաջողություն է։ Մյուս մենամարտն է, ձգտեմ, որ ես մասնակցեմ ու հաղթող ճանաչեմ։ Այսքան։